Ռուսաստանը, ոչ էլ տարածաշրջանի այլ պետություններ, նաև Ադրբեջանը չեն ակնկալում մեկ գավաթ սուրճի շուրջ խոսակցություն, ուղղակի շփում։ Ես կարծում եմ, ակնկալում են կոնկրետացումներ եւ կոնկրետ քայլեր, որը կախված է նաեւ մեզանից։ Բուրկինա Ֆասոյի կամ ասենք, չգիտեմ, ինչ-որ նմանատիպ երկրի դիկտատոր կարող է ասել, օրինակ Պողոսյան Պետրոսը, որ հանգարց գա, նրան չթողեք մտնի մեր երկիր, ուղղակի այդ մարդուն ասեմ, պասպորտդ վերցրու գնա։ Կարող են կալանավորել են, ասենք, ամիշ կարող են անել, բայց դա չունի իրավական հիմք։ Բայց թույլացել է ընդդիմության միասնականությունը, որտեղ ես չեմ տեսնում այդ միասնականությունը ցավոք սրտի, ոնց կարող է դաշնակիցը իր դաշնակցին պետական պաշտոնյային համարել պերսոնա նոն գրատա։ Հասկացա՞ք, այստեղի աբսուրդը։